Կայական քայլերը իշխանական, որտեղ իշխանությունը չի լինում նախկին եւ այսօրվա, իշխանությունը միշտ ստոր է եղել, ստորել կլինի։ Ու մենք տեսնում ենք այս ստորությունները, որ իրենք ձգտում են ամեն ձևի վարկաբեկել, եթե իրենց հետ չի։ Ուրեմն եթե իրենք ասում են արի միացի, էլ ինչ են ասում միացի, եթե ես իշխանության հետ գործ ունեմ։ Գող ավազը գող եք դուք, թալանողներդ։ Լևոն Տեր-Պետրոսյանը գող, որ 1500-ը գործարան թալանեցին, մի հատ չկա, ուրա Հայաստանի հարստությունը, ուրա ամեն ինչ, որ մենք ունեինք, ով ատարել, ով լապել։ Մեծը ստրեյտ է հանդիպում դրեյտ, իշկան են իրանց որովայինում, իշկանա տեղավորվում, այդ 4 միլիարդը, 5 միլիարդը ով ունի, մենք ունենք, մեր ձերից էլ վերջինն են խլում, խլելով վարկաբեկում եք։ Պարոն Կարապետյան, հիմա դուք սեսա։ Չեկելամանջու։ Քիչ հետ եք։ Այ Լևոն Տեր-Պետրոսյանն է իմ դեմ պայքարում, ես Սերժ Սարգսյանի դեմ եմ պայքարում եւ բոլոր իշխանավորների դեմ։ Բոլոր 2000 թվականին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կանգնել։ Օրեցօր հարգելու հանգացումներ։ Ես հարթակում երբևէ չեմ կանգնել։ Դու որտեղ եք տեսել։ Դու կանգնած չեք։ Դուք որտեղ եք ձեզ այդքան այդ ով է ձեզ տվել այդքան որ մի բան գրել կլաուզա կամ մի բան, բայց թերթի լրագրողի ճշմարիտ եղեք, ճշմարիտ։